ani tersuna te tetni Margosi Avedarani chort kuluti match pili vertam yeresun ingen karasun hamarnero. Nui noru yer irguni av Jesus savashaget nerun yek zogun antigomas. Anam kajjaul tarzagelov arim zinku vorarten nagun matchner yevurish navakner algain anor het. Մեծ սպոտորիկ մի էր լավ, ալիքները նավում վրա գուկային, այնպես որ կրեք է նավը գլեցվեր։ Ինքը նավում եդևի գողմը, հարցին ու վրա գկնանար։ Արդնցուցին զանիգա ու սինանոր վարտաբետ, հոգը չէ, որ գորսվինք։ Ու ելելով սաստեց հովին և ծողում սավ, տատարե, լուր գեցիր, հովը տատարեցավ և մեծ ուրախություն եղավ։ Հսավանց, ինչու այդպես վախցորեք, ինչպես կլա, որ հավատք չունիք։ Անան խիստ վախցան ուսին իրարու, արդյոք ով է ասիգա, որ հովն ու ձովը անոր գնազանքին։ Արդյոք աստված գկործե, երբ հուր գմանա։ Այս հարցումին գրնանք մի քանի պատասխաններ տա։ Գրնանք սել այո կամ ոչ, գրնանք սել հավանական է, կարելի է կամ չենք իրեր, հավապարմությունինք։ Երբ Հիսուս օրմը սինագոգին մեջ ռաշ մուկործեց, անտամալուց մարդկումը ձերկ բրիշկելով, ամիջավես կնատատության են տարվեցավ պարիսիցիներում գող է։ Առանք Հիսուսը մեղատրեցին շապատի սրկությունը բղձելով, քանի որ անցամալուծին մծերկը պուջած էր։ Հիսուսը սավ հայրս կաշխարի կամ կործե միշտ և ես ալ նույնպես։ Ուրեմն ասված կործել է չի թատրիչ։ Աստված գործել է չի թատրիչ, ան միշտ կաշխարի։ Պատճամակ կա, երբ աստված լուր կմնա, երբ չի խոսիր մեզ հետ, կամ չի հարաբերիր մեզ հետ։ Պետ չէ սարսափինք, երբ աստված լուր կմնա, բայց միևնույն ժամանակ պետք չէ անտեսենք անոր լրությունը։ Աստծո լրությունը կարելի է մեզ վրդովել և անհանգստացնել, բայց պետք է գիտակցենք այն իրադարձության, թե այն լրությունը միջոցն է, զորաստված գործածե քննելու մեր հավատքին չափը, խորությունը և իսկականությունը։ Հակոբ առաքյալի ընդհանրական տուղթի առաջին գլուխի 3-4 համարներու մեջ գրկարտանք հետևյալը։ Ձեր հավատքին քննությունը համբերություն կստեղծե, և եթե տորեք, որ համբերությունը իր ընթացքը ավարտե, գադարյալ կլա։ Ուրեմն աստված կքննե մեր հավատքը, ինձևով լուր մնալով, երբեմն լուր մնալով։ Եվ երբ մեր հավատքը կքննվի, համբերություն կհարաճացնի, համբերություն կստեղծե, և հետո համբերությունը, երբ իր ընթացքը ավարտե, մենք կդարյալ կլանք։ Աստծո լրության ժամանակ պետք է մեր հավատքին կարճած մնանք, և հետո մեր հավատքերուն և խնդրանքերուն պատասխան աստծո կստանանք, եթե մեր հավատքը չկորսնցնենք։ Երբ են աստված մեզի չի օգներ, որ կմերժենք ենթարկվի լանոր բանքին։ Եսայի մարգարեն իր կրկի 53-րդ գլուխի 6-րդ համարի մեջ գսեն։ Ամեն կսալ ոչխարներու պես բոլորեցանք, ամեն մեկը իր ընդրած ճամպայով գնաց։ Երբ կմերժենք ընդանալ աստծո որոշած ճամպայով, և կկալենք մեր նախընտրած ճամպայով, աստված լուր կմնա,
Եվ գծկե որ մենք մեր կատարած սխալ ընկրության հետևանքները գրենք։ Մարգոսի ավրանի վեցոր պլուկի ինգերով համար մեջ հատարկրական արդայություն մգա։ Նախ ձեզս եմ Հիսուս իր մգրդութեն եմ վերջ Նազարետ կաղաքը այցնեց։ Եվ այս արդայությունը գվերապերի Նազարետ կաղաքի պնագիչներում։ Մարգոս վեցոր պլուկ ինգերով համար։ Կսե Հիսուս չգրծավ հոն մեծ հրաշքներ գործել ամոնց անհավատության պատճառով։ Իր մտքերն էլ Հիսուս վերադարձավ Նազարետ, որ ինքը մեծացած էր, որ ամբողջ մարդիկ իրեն լավության չնային։ Շաբաթ օրը սինագոգ գնաց, ժողովրան, հրեաների ժողովրանը։ Բակաղաքն ու վերջուց և կարտաց Եսայի մարգարեի քրությունը, որ գտնի 61-րդ գլուխի մեջ, ըսավա սողքին վրաս համպեցավ, ասպատ զիս օձեց և ըրգեց հոգյով աղկատներում ավետիս տալու, գոտրված սիրտ ունեցողները բժշկելու, քերյալները ազատելու։ Նազարետի ժողովուրդը մերժեցին ընդունիլ Հիսուսի մեսիական առաքելությունը։ Սին թուն մեր կաղաքի հույսն ես, մեր կաղաքի ադարձակործն ես։ Ինչպես կամ արձակիս կեզ մեսիագոչ է։ Նազարետ կաղաքի պնագեջները մեր Ձին ընդունիր Հիսուսի մեսիական առաքելությունը և զրկվեցան փրկություն ստանալ է։ Հիսուս չգրծավ հոն մեծ հրաշքներ գործել, ամոնց անհավատության պատճառով։ Օվսե մարգարեն, իր գրքի 4 գլուխի 6-րդ համարի մեջ, գողպա ասելով իմ ժողովուրդս կգործվի դքիդության պատճառով, մարդիկ կգործվին, երբ դկելը նան, երբ ասվարոզուչի փոխանթակության ծանոթ չլան, դկելը։ Աստված իր կամքը հայտնած է ասվարոզուչ Մատյանի մեջ, Աստված ավետարաններ մեջ փրկության ճամփան հստակորեն բացատրած է մեզի, այնպես եթե մեկը կորուստյան մատնվի, բիդի չգրդնա մեղատրել զաստված։ 66-րդ ծամոսի 18-րդ համարի մեջ Դավիթ մարգարեն գսե, եթե սրդիս մեջ մեղ պարգայեմ, ասպած ծանս բիդի չլսե։ Ասպած լուր բիդունա, մեր ծանը բիդի չլսե, եթե գամովին մեղ կործենք։ Գամովին մեղ կործելով պատնեշմը դուք արգուցենք մեր և աստոնչև և հարապերության գավը դուք խզվի։ Բայց ամոր թարմանը գավտ։ Հովանես Հրակյալը իր առաջին հրագան տուղթի առաջին կլուխի ինարդ համարին մեջ գսե, եթե խոստվանինք մեր մեղքերը, անհավալային և արդար է մեր հանցանքները չենք նշմարել աստո կատարած գործերը, որտեղ սպահված ենք աշխարհի մտահոգություններով, ինչ պիլենք, ինչ պխմենք, ինչ պիլատնենք, ուր պիլենք, որում պիլայցենենք։ Ասոր համար Հիսուսավ ամեն առաջ պնդրեցեք աստո տակավորությունը, ամեն առաջ մտահոգվինք մեր պրկությունով, հետո այս ամբողջ բաները պիտի հայթայթվին ճիշտ ժամանակին։ Այսօրվա սուրբ գրքի ընթերցումի մեջ կարդացինք, թե ինչպես Հիսուս իր աշակերտներուն հրամայեց, որ նավով անցնին քարյուր ծովին հույս ափը, և հանկարծ զորավոր փոթորիկ մուծակեցավ։ Ալիքները բարձր էին, հողն ալ շատ զորավոր,
Իսուսի աշակետները որ վարպետ ծտնորսները ին չանք տապեցին իրենց նավը կարավարել, բայց անտրադարձան որ զորավոր հովը իրենց արակաստ, նավի արակաստը պատրած էր, իրենց նավակը սկսած էր չուրով լցվել, որտեղ ալիքները պարծվեին, սկացին թե ընգրվելու, խեղտվելու մոտ էին, մինչ այդ զորավոր փոթորիկը դեղի ունենար, Հիսուս ուր գտնվեր, նավին եդրի գողմը, պարծիմը վրա կուլուխը տրած կկնանար. Այս կնի մարմնացած աստվածը Հիսուս նուր էր այդ զորավոր փոթորիկի ժամանակ, երբ իր աշակերտներում գյանքը վտանգված էր, ինքը լուր. Եկան զինք արկունցին ստին վարտավետ, հոգը չէ, որ մենք գործրինք, է Հիսուս հանդիմանեց, Հիսուս սաստեց ձովը, ալեկոտ ձովում սաստեց, զորավոր հովին սաստեց և խավ պոտրիկը թատրեցավ։ Աշակերտները զարմացան, որև այսկա Հիսուսի հրակերության սկսպնական շրջանին էր, սին ով է ասիք, թե Հիսուսին լավ չէին կարսար, ով է ասկա, որ ձովը և հովը գնազանդի համար։ Մինչև այս ժամանակ աշակերտները չէին գիտեր, թե Հիսուսն էր փոխանցող դիեզերքի արարիչը։ Հիսուս կատարյալ իշխանություն ունի փոխանցող դիեզերքի վրա, քանի որ իմ կարող ստեղծիչն է։ Հինգ դարանի վերջին մարգարեան Մաղաքյա մարգարեան էր։ Մաղաքյա մարգարեան մինչև Հիսուս Քրիստոսի ծնունդը 500 տարիներ անցան, որոնց ընթացքին Աստված լուր մնաց։ Հրեական, գրոնական քրքերում մեջ կգարտանք, թե Մաղաքյա մարգարեան մինչև Հիսուսի ծնունդը երկարով 500 տարիներ ընթացքին Աստված մարգարեանը չղրգեց Իսրայելին, Աստված չխոսեցավ իսրայելացիներուն հետ, Աստված լուր մնաց այդ 500 տարիներ ընթացքին։ Այս պատճառով որոշ մարդիկ կհետևցնեն, թե Աստված գործ մչրավ այդ 500 տարիներ ընթացքին։ Այս ենթարկությունը սխալ է, Աստված միշտ կաշխատի, ինչպես ասինք իմ պատկամի սկսնավորության, Աստված երբեք գործել է չի թաքել, այդ 500 տարիներ ընթացքին Աստված աշխատեցավ, ինչպես, մեծն Ալեքսանդր աշխարհակալ կայսրին միջոցով ամբողջ քաղաքագիտ աշխարհը մեկ լեզու ունեցավ, հունարեն, ինչ որ նպաստավոր եղավ ավետարանի պատկամի առակնտած տարածման։ Քաղաքագրտված աշխարհի բոլոր ազգերը հունարեն գիտեին, հունարենը համաշխարհային լեզու դարձած էր, շնորհիվ մեծն Ալեքսանդրի։ Ողոս հրակյալ գսե Աստված է, որ պետություններ կարաճացներ կամ ռեգավարներ գործի գլուխ գտնե, Աստված է, որ թագավորներ կպարծացներ և գիջեցներ։ Մեծն Ալեքսանդրը նպատակները մեկը հունարեն լեզուն, համաշխարհային լեզու դարձնելն էր և հելլենական քրականությունը գրանցել էր ամբողջ աշխարհի մեջ։ Բայց ինքը չանտրադարձավ, մեծն Ալեքսանդրը չանտրադարձավ, թե իր այս գործով պիտի նպաստեր ավետարանի պատկամի տարածման։ Մեծն Ալեքսանդրի մահին մեջ իր կայսրությունը քայքայվեցավ, բաժնվեցավ, բայց հունարեն լեզուն մնաց որպես համաշխարհային լեզու, այսօր համար նոր գրականը հունարեն լեզվով կրվեցավ, որևէ մարդ կարելի աշխարհի մեջ հունարեն գիտեր։
Ռոմեական կայսրությունը, որ հաջորդեց հելլենական կայսրության, սալահադակված ճամփաներու ցանց մգարուցեց, որ նվաստեց քրիստոնյա ավելացնելու, որ թյուրացուց քրիստոնյական ավելացնելու ճամփորդությունը, ամբողջ փոքրասիայի և եվրոպական ցամաքաղության մեջ. Շնորհիվ ռոմեացիներու կառուցած ճամփաներու ցանցին Պողոս Արաքյալը և իր ընկերակիցները շիղան գրցան թուրքիամբ ճամփորդել մեկ քաղաքին մույսը ավերանի պատկամը դարձելու. Թատերական ներկայացումներու ընթացքին ընդմիջումին վարակույրը գծած կեպեմ, բայց վարակույրին եդև աշխատանքները չեն թատրիր. Նմարապես, աստված միշտ կաշխարի գործելը չի թատրիր, բայց երբեմն երբ լուր գմնա, իր կատարած գործերը մեր տեսողության ձիրեն դուրս գնա. Աստված խոստացած է մեզի չլքել, մեզի առանցին չթողել, Հիսուսալ իր համբարնալեն առաջ իր աշակերտներուն ասաց, ես սեզի հետ եմ մինչև աշխարհի վերջը. Գրնանք վստահի Հիսուսի տված այս փառավոր խոստումին վրա. Նրան աստված լուր գմնա մեր անհավատության պատճառով, աստված լուր գմնա և մեզ հետ չի հարաբերի, երբ գամովին մեղ դու գործենք և գամովին իր օրենքներուն դան հնազանդինք, աստված լուր գմնա և մի անսպաված կլանք աշխարհային մտահոգություններով. Դերորդն է, որ այս դոնական շրջանին մեր ուշակությունը կենտրացնենք մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի վրա և հետևինք ամոր թողելով աշխարհային բոլոր հրավիրները և հրաժարելով մեր բոլոր մեղքերը։ Եվ հիմա դերունական աղոթքը երգելով պիտի եզրափակենք մեր այսօրվա աշխատանքը։